Ասում են իրեն միշտ կաշկանդել են վեհափառը և հոգևորականները։ Վերջում ջղայնացավ, տիրադավ դարձավ։ Ինչպես։ Գիտենք, բայց մինչ այդ ինքը հոգևոր ծառայությունից էր, չէ՞, ուզել հրաժարվել։ Այդպիսի բամբասանքներ կան, որ հոգևոր ծառայությունից է ուզել հրաժարվել։ Դուք տեղյակ չեք։ Պատկերացնում եք փոխատեղումներ ամեն դեպքում։ Սրբազան հայր։ Մեզ հետ խոսել ա, չէ, դատապարտելի։ Գիտեմ, ջրում է։